Որոնք են առաջին նշանները, այն ազդակները, որ ծնողին պետք է հուշեն, որ կա որոշակի խնդիր եւ պետք է դիմել մասնագետի, եւ որոնք են ամենատարածված նշանները։ Ամենավաղ նշաններից, որ տեսնում ենք, դա իհարկե աչքի կոնտակտն է, որը իհարկե հենց երեխան արդեն 1 ամսեկան, 2 ամսեկան նա սկսում է ձեր հետ հաղորդակցվել, նայել աչքերով նայում է ձեր ձայները արտակում, դες հրավիրվում է երկխոսության փոքրիկը։ Առաջինը դա այդ աչքի կոնտակտն է, որի վրա մենք ուշադրություն ենք դարձնում։ Հատկապես 5-6 ամսեկանում երեխան պետք է փորձի կարողանա հասկանալ մամայի էմոցիան եւ փորձի կարծեք երկխոսության մեջ մնա էմոցիաներով, որտեղ այդպես անգամ փորձեր են արել, երբ որ մաման մտնում է, խոսում է, ժպտում է, երեխան ձայներ անժպ, մաման լուր դեմքով է նստում, երեխան փորձում է ընդգրկել մամային, չի ստացում, երեխան սկսում է լացել, բայց կարող է տարբեր պատճառներ լինեն, հատկապես այդ վաղ մանկական հասակում։ Դա կարող է լինել, երբ որ բերել են բժշկի սովորական այցելության ժամանակ, երբ երեխային փորձել են երեխային գնահատել, երեխան շատ չի մտել կոնտակտի մեջ։ Միգուցե երեխան իրեն վատ ազգացել այդ ժամանակ, միգուցե ջերմություն ունեցել։ Դրա համար այդ դեպքերում չի կարելի անմիջապես ասել, որ խնդիր է։ Պետք է աշխատել ընդհանրապես ծնողնա եւ կանչել ենթադրեք 1-2 շաբաթ հետո։ Այսինքն մեկ այցելությամբ չեն կարող վերջնական եզրակացություն։ Ուղղակի մենք տեսնում ենք նշանները, չէ, իհարկե ոչ,